Հարեպցեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի ուղերձը ապրիլի 24-ի գաբակցությամբ։ Դեղի ունեցավ Արեմադյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 17-րդ նիստը։ Կարևոր հայտարարություն Կիևեն Արցախի վերաբերյալ։ Երուսաղեմի մեջ հայերութը միրակորձված ցեղասպանության 107-րդ ոգեգոչման նվիրված փողոքերթ։ Կոստանդուպոլիսի մեջ մեկնարկած է դեր Սիմցիներու ավանդական ֆուտբոլի 6-րդ մրցաշարը։ Մնցուրքեդը պետք է ազատ հոսի գարկախոսով։ Վանդալիզմ Երևանի մեջ կողցած են Կոմիտաս վարտաբեդի թիմականթագը։ Թուրքական նավի բայթեցումը Այվազովսկի անավարտ կդավը։ Կներկայացնենք Արեմադյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի ուղերձեն հատվածումը։ Սիրելի ընկերներ, սիրելի հայրենագիցներ, թույլ տվեք բոլորիդ հայտնել իմ շնորհակալությունը 1894-1923 թվականներուն հայ ժողովրդի թեմ իրակորձված ցեղասպանության զոհերու հիշադակի այսօրը ձեր հավատարմության և համերաշխության համար։ Ով գհավատար թե թուրքական հաջորդական օկուպացիոն կառավարություններն պիտի պահանջվեր 30 տարի փնիկ Արեմադյան Հայաստանի հայերու փնաչնչելու ծրագիրը իրականացնելու համար, ովքեր հազարամյակներ ապրելով և գոյատևելով իրենց բաբենական տարածքին մեջ գերդած են քաղաքագրթություն, ուղերձ ամբողջությամբ հասանելի է մեր կայքին։ 2022 թվականի ապրիլի 20-ին դեղի ունեցավ Արեմադյան Հայաստանի ազգային ժողովի 17-րդ արցանց նիստը, մասնակցած են պատգամավորներ տարբեր երկիրներէ։ Ազգային ժողովի հերթական նիստի օրակարգին մեջ ընդգրկված են շարք մահարցեր, որոնց մեկ կարևորներն էր Արեմադյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ներքին կանոնագարքի հետ կապված փոփոխություններու և լրացումներու նախագիծը։ Օրակարգի մեջ էր նաև մարդի 5-ի օրենքի նախագիծը, հայերու թե միրակորձված ցեղասպանությունը ճանաչած երկիրներու և միջազգային գազմագերբություններու ժամանակակրության մասին։ Քննարկեցին նաև ապրիլի 24-ին տարբեր երկիրներուն մեջ կայանալիք միջոցառումներու հետ կապված հարցերը, փոփոխություններու նախագիծը և օրենքը ընդունելը կգայանա հաջորդ նիստին։ Իր ամենօրյա բրիֆինգի մեջ Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավարի խորհրդական Ալեքսեյ Արեստովիչը, անդրադառնալով Արցախի խնդիրին, հայտարարեց, որ Արցախի մեջ ռուսերն ու ադրբեջանցիները կգործեն համատեղ հայերու թեմ, նպատակ ունենալով միջանցքանալու և այն այդ դեպքը չէ։ Ուկրաինայի մեջ նաև սկսած են խոսիլ, որ Թուրքիո միջնորդությունը Ռուսաստանի հետ բանակցություններուն մեջ կարող է ձուղակ դառնալ Կիևի համար։ Թուրքիան չէ միացած Արեմադյան բաժամիջոցներուն և գաչակցի Ռուսաստանին, մասնավորապես մերձավոր արևելքեն վարձկաններուն Ուկրաինայի թեմ պատերազմին օգտագործելու հարցով։ Նույնը կվերաբերվի Բաքուին, թեև այդ ընդամենը մեկ թրվակ է։ Պուտին Ալիևի հետ ռազմավարական գործընկերության հռչակագիրը ստորագրեց Ուկրաինա ներխուժման նախորդ օրը և ուշագրավ է, որ Ալիևը Արցախի մեջ իր հարցագումներ ու կապակցությամբ հղում կդարած է նաև այդ հռչակագիրին։ Կարակլուխի մեջ Մոսկվայի և Բաքուի այս համաձայնությունը բացահայտվեցավ Լիովին, այդ թիվին միջազգային լայն արձագանքով, որ մեր ետ Մոսկվան չղացկումներու մեջ փորձած է մեղքը հերացնել իր մեջ։ Պուտին Փաշինյան 30 գետանոց դատարկությունը անոր ուղիղ դրսևորումն է։ Երուսաղեմի մեջ տեղի ունեցած է հայերու թե միրակորձված ցեղասպանության 107-րդ ոգեգոչման նվիրված փողոքերթը։ Այս մասին հայտնած է Երուսաղեմի հայոց բադրիարքարանի թիվանաբեդ Գորույն Վարդապետ Բաղդասարյանը։ Երթի մասնակիցները Երուսաղեմի Սուրբ Հակոբյանց մայրդաջարեն քայլած են թեպի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցի, որտեղ ցեղասպանության նահատակներ ու բարեխոսության գարկ կատարված է։ Այնուհետև երթի մասնակիցները, ովքեր քայլերթին մասնակցած են, մենք կքայլենք հանուն արդարության քրության պաստարով և Հայաստանի Հանրապետության թրոսներով շարժված են թեպի հայերու թեմ իրակորձված ցեղասպանության հուշարձան, որտեղ մոմավարություն կատարված է։ Ապրիլի 24-ին նախատեսած են փողոքի ցույց կազմակերպել Երուսաղեմի մեջ Թուրքիո հյուպատոսարանի թիմած։ Նույն օրը երեկոյան հիշատակի միջոցառում կկազմակերպվի ժառանգավորած վարժարանի տարածքին։ Բնապահպանական և շրջակա միջավայրի ճգնաժամերը կխորանան Արեմադյան Հայաստանի մեջ և կսպառնան մեր կենսական տարածքներում։ Աստիճանաբար գմարի մեր մայրենի լեզուն, որը մեր մշակութային հյուսվածքի կարևոր փչիչն է։ Այս խնդիրներու թեմ պայքարի շրջանին Կոստանդուպոլիսի մեջ կազմակերպված է օվաջիկցիներու ֆուտբոլի ավանդական 6-րդ մրցաշարը, այն սկսած է ապրիլի 17-ին, մնցուրքը պետք է հոսի ազատ կարգախոսով և կդևե մինչև հունիս ամիսը։ Մրցաշարը կմիավոր է դեր Սիմցիներուն միասնապար հանդես գալու նշված խնդիրներուն թեմ, ինչպես նաև
Մարզաթաշտին մեջ եւ անգետուրս խոսիլ մայրենի լեզվով։ Օվադի գերդասարտական հարթակի կրտնաճան աշխատանքի շնորհիվ մինչև մեր օրերը հասած մրցաշարը կազմակերպված է նույն հարթակի չանքերով։ Մեր նպատակն է մեր աշխապար պաշտպանել մեր մշակութային ժառանգությունը եւ պատմությունը եւ այն փոխանցել հաջորդ ծերունդներուն։ Կոստանդուպոլիսի մեջ բնակող դերսիմցիներու ասոցիացիա օվադի գերդասարտական հարթակ։ Լուսանգարիչ Գագիկ Շամիշյանը գրած է. Մի քանի օր ետ կամայն հայությունը պիտի նշե հայերու թե միրակորձված ցեղասպանության 107-րդ տարեթարցը։ Ողջ հայությունը գբայքարի ցեղասպանության ճանաչման համար, մինչդեռ Երևանի մեջ ջիվաղը կամ ջիվաղները վանդալիզմ իրականացուցած են, քողանալով Կոմիդաս վարդապետի թիմականթագը։ Մահեն Արաջ Այվազովս կինավարդած է ձովածոց նկարը, իսկ մահվան օրը սկսած էր նկարել թուրքական նավի բայթեցումը գդավը, որը մնաց անավարտ։ Թեոտոսիայի Այվազովսկի անվան պատկերասրահի գայքեչին այսպես նկարագրված է հանճարեղ նկարիչի կյանքի վերջին օրը։ 1900 թվականի ապրիլի 19-ի առավոտ նկարիչը Թեոտոսիական իր արվեստանոցին մեջ սովորականի պես տեղավորվեցավ նկարագալի առաջ։ Ոչ մեծ ենթաշրջանագին քաշեց մաքուր գդավը, պատրաստվելով իրակորձել իր ողեմի ցանկությունը, մեկ անգամ եւս պատկերել թուրքերու դեմ հույն աշխարազոր այններու մղած ազատագրական պայքարի հերոսական թրվակներեն։ Այսօրվա համար նախատեսած ենք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք երաժշտական համար։ Սարովագյան պողջական դարպերագը ներկայացված է Արեմմդյան Հայաստանի բետական հերուստադեսության բաշտոնական գայքեչեն։ Մնացեք խաղողությամբ։